Ինչ վերաբերում է այսօրվա ոհմակի, ասենց ասեմ, նպատակներին, ես մի կրոպե կասկած չունեմ, որ անհայրենիք ու անազգ մարդիկ են այսօր ազգային ժողովում եւ ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի կողքերի եւ սпасել իրենցից որևէ մի բարոյական դրսեւորում ես իհարկե չեմ սпасում. Արցախը հանձնեցին, հիմա Սյունիքն են հանձնում, հա, հիմա փորձում են էլի խաբել ժողովրդին, ասել, որ դա այտենց չի, այդ տեսեք, ասում են, մենք բանակցում ենք ճանապարհը բացելու։ Ես ուզում եմ հասկանալ, ի՞նչ է նշանակում։ Բանակցել Հայաստանի ներսում ճանապարհը բացելու դժնամու հետ։ Ես ուզում եմ հասկանամ, դա ի՞նչ է նշանակում։ То есть, եթե Ֆրանսիան կամ Անգլիան մտնում է Ֆրանսիայի տարածք, Ֆրանսիան գնում է բանակցելու, դա ինքը կրակում է ու փորձում է դուրս մղել իր սուվերեն տարածքից իր ճանապարհը։ Ինչի՞ չէ բանակ ղեկավար, հիշում եք այդ շակալ ինչ էր ասում։ Ասել է, թող մեկը համարցակի մտնի Սրանցը Միքայլյանի Հայաստան հայկական գող մտնի։ Որտեղ է այդ պաշտպանության նախարարը։ Մտել են, կանգնել են, ճանապարհը փակել են, հետո հաց չեն ունեցել։ Ասում եք խոսքեր, որը մենք 3 տարի է լսել ենք, որ ասվել են խոսքեր, Արցախը Հայաստանն է եւ վերջ, հասկացան նոր տարածքներ, նոր պատերազմներ, մենք լսել ենք այդ խոսքերը, որից հետո մենք տեսել ենք լրիվ հակառակ պատկերը։ Այս իշխանության սիմվոլը դա Արծրուն Հովանիսյանն է։ Արծրուն Հովանիսյանը սիմվոլիզացնում է այս իշխանությունը, որտեղ ամբողջ իշխանությունը Արծրուն Հովանիսյանական ստրատեգիայով է աշխատում, հաղթելու ենք տակտիկական նահանջ եւ այլեւայլ, որից հետո մենք ունենում ենք տարածքների կորուստ ու տարածքներ չասեմ, հայերենիքի մեծ մասի կորուստ, ցենց ասեմ։ Այս այս խաբեբայությունը դրված է իրանց մեջ եւ այս խաբեբայությունը այսօր երևում է ազգային ժողովում։ Մեր կապարանոց արտահայտություններ, մեր կապարանոց բաներ, որոնք բոլորը կարել, բոլորին կարելի է քրեական ընթացք տալ։ Ասվում են արտահայտություններ եւ բաներ վստահորեն հիմնվելով, որի վրա չկա ոչ մի դատական ակտ, ոչ մի հասկացել իրավական ակտ եւ այլ եւ այլ իրավիճակներ։ Ես ուզում եմ հասկանամ, եթե մարտի 1-ի գործով այսպես հա անունը դնենք, հա, Ռոբերտ Քոչյանի նկատմամբ դատարանը որոշում է կայացրել, սահմանադրական դատարանը որոշում է կայացրել, դրանից հետո ինչ իրավունք ունի մի փրչոտ դուրս գա ազգային ժողովի ամբյունից ու փորձի ինչ-որ մեկին մեղադրել մարտի 1-ի գործերի մեջ։ Երկրորդը, եթե մարտի 1-ի գործով Նիկոլ Փաշինյանը դատվել է որպես մեղավոր եւ առ այսօր 3 տարի լինելով վարչապետ չի կարողանում հակառակ պրոցես սկսի, այսինքն այդ իրա մեղքը մաքրի իրա վրայից, ինչ իրանք ունի մի փրչոտ Նիկոլ Փաշինյանի թիմից դուրս գա ազգային ժողովի ամբյունից, հասկացել ու մեր կապարանոց արտահայտություններ անի ու դրանով խափի ժողովրդին։ Ես շակալը չեք տեսնում ծրագրած գնում։ Ես ասում եմ ինչ իրանք ունի, այսինքն բարոյական իրանքի մասին է ժողովրդին խափելու։ Նույն ձևի ժողովրդին խափելու, ես նորից եմ ասում, եթե այսօր ինչ-որ մի փրչոտ դուրս է գալու ազգային ժողովի ամբյունից, անում է հայտարարություն, որ բոլոր նաև նախարարները, որոնց օրոք եղել են դասալիկներ, այսինքն մարդիկ, ովքեր ազատվել են բանակից գումարով, հայրենիքի դավաճաններ են, սա ասեց մի փրչոտ, հա, որից հետո դա կրկնեց ազգային ժողովի խոսնակը, որից հետո դա կրկնեցին բոլոր իմ քայլականները համարյա տարբեր հարցազրույցների ժամանակ։ Այսինքն ես ուզում եմ հարց տամ, սպարապետ Վազգեն Սարգսյանի ժամանակ ես ճանաչում եմ մարդիկ, ովքեր փողով բանակից ազատվել են։ Սպարապետ Վազգեն Սարգսյանին այսօր համարում եք դավաճան։ Փառք Աստու, այնտեղ մի հատ Զամպատի Լուկա նստած իրանց թիմում, հա, որը գոնե, չգիտեմ, բարոյականությունից է թե ինչից է գալի, որ գոնե ինքը ասեց, որ այդպիսի հիմար բաներ չի կարելի ասել, այն Գագիկ Մելքոնյան, եթե չեմ սխալվում, հա։ Լավ, համարդուել մի հատ ավելի գլխավոր շակալ գտա։ Չէ, ես չեմ ասում շակալ չի, ես ասում եմ, բայց գոնե մարդը արտահայտվեց, որ չի կարելի նման բան ասել, ու Վազգեն Սարգսյանը սուրբ սրբությունա դրան ձերտալ չի կարելի։ То есть այս ստրատեգիան, որը որ գալիս է, սա հենց այստեղ է գալի։ Հիմա ինչ տեղի ա ունենում ազգային ժողովին։ Ես նորից եմ կրկնում, եթե ինչ-որ մի փրչոտ շակալ ազգային ժողովի ամբյոնից պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին, ով որ առաջի ազատամարտի հերոսներից է, ու դա ոչ մեկը չի կարող շղթել, ով որ հայրենիքի առաջ լումա ունի դրած, առանց հարգանքի արայով դիմում է, ես միգուցե պարոն Օհանյանի տեղը շատ ավելի կոպիտ բան կանեի, քան շիշնետել նա։ Ես բան չունեմ ասելու, բացանողները պիտի շակալն են, որ ձեւի շակալն է ծնվել։ Եվ հետո շուրտ ալ այդ ամենը, որ Սեյրան Օհանյանը շիշնետեց, որովհետև ասեցին դավաճանը նախարարը եւ այլ վերցրեց իր վրա, սա նույնպես շակալություն է, որովհետև փառք Աստու տեսագրվում է այդ ամեն ինչը, ինչպես սիրում է ասել Ալեն Սիմոնյանը, փառք Աստու այդ ամեն ինչը երևում է, ու մենք տեսնում ենք ինչից հետո,
պարոն Օհանյանը բարկացավ եւ շիշը նետեց իր վրա, որտեւ ես չեմ կարծում, որ Հայաստանում կա մեկը, ով որ իրանք կարա իրան վերապահի, Սերան Օհանյանի, Վազգեն Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, մյուսի հետ արայով խոսել։ Ու վստահ ասեմ, եթե մենակ մնա մի սենյակում Սերան Օհանյանի հետ, վստահ ասեմ, որ պամպերսը կլցնի։ Բայց այնտեղ 70 հոգով էին, որոշեցին ինչ ոչ ասենք բարեկիրթ մարդը առհասարակ չի կարելի։ Տեսեք, ես հիմա խոսում եմ, ես այսքան քննադատում գրում եմ, ես երբեք չեմ փորձել որևէ մեկին հասկացալ անպատվել։ Գիտեք ինչ կա, մարդուն ուղեղը եւ լեզուն տված ա նրա համար, որպեսզի կարողանա իր խոսքը ճիշտ ձևակերպել եւ նման արտահայտությունը ինձ ա վերաբերվում առաջի հերթին։ Սա ինձ դասարակցության խնդիրն է եւ ինձ բարոյականությունը չի ների որևէ մեկին նման բան ասելու։ Եվ այսօր երբ որ ասում եմ մի փրչոջակ որտեւ ես տեսնում եմ, ես մարդիկ չունեն ուրիշ լեզու հասկանալու։ Իրանք չեն հասկանում բարեկիրթ լեզուն, իրանք չեն կարողանում նորմալ եւ այլ հարցերը լուծել։ Հիմա ես բոլոր իլուր ազգային ժողովի 70 շակալների եւ Նիկոլ Փաշինյանի ասում եմ, ոչ մեկը չի վախենում հոկտեմբերի 27-ից։ Հոկտեմբերի 27-ը սարքել եք դուք եւ ձեր հասկացար կնքահայր Լևոն Տեր-Պետրոսյանը եւ փորձել եք քցել Ռոբերտ Քոչարյանի գրպանը, քցել ինչպես, մեծ ֆինանսներ ծախսելով, տարբեր տեղերում հոտվածներ տպելով, ֆինանսավորվելով դրսից եւ այլ փորձել եք դա անել։ Եվ ես կարող եմ պատասխանել այս ամենին Նիկոլ Փաշինյանի խոսքերով։ Այո, հոկտեմբերի 27-ի պատասխանատուն Ռոբերտ Քոչարյանն էր, բայց մեղավորը ինքը չէր։ Պատասխանատու էր, որտեղ երկրի նախագահ էր, իր նախագահության օրոք նման միջադեպ տեղի ունեցավ։ Դե շակալի դեմաց, որ ամեն ինչ իր օրոք տեղի ա ունեցել, ամբողջ երկիրը հանձնել ա, ֆոտորացի տարել, ասում ա, պատասխանատու էր։